ուսում որևէ գործողություն, եթե մեկ պետություն խախտել է միջազգային ես ձեր վրդովմունքը չէ, ոչ թե վրդովմունքը, ես ուզում եմ հասկանալ իրավաբանորեն միթե ոչ մի ուղի չկա ուղղակի, որ հենց հիմա ես այսօր նշեմ եւ պատասխանատու լինեմ այդ ուղու համար, չկա ցավոք սրտի։ Տեսեք, մենք ցեղասպանություն վերապրած ժողովուրդ ենք, բայց այսօր ընկել ենք պետությունների ետևից, որ այդ ցեղասպանությունը ճանաչեն։ Միջազգային օրենքը ստակ դատապարտում է, այսինքն պետք է հասկանալ միջազգային իրավունքը։ Մենք ճշտել էլ, եթե այդ փոխանցման հարց է լինում, արդյոք այդ պետությունը չպետք է պահպանի դատավճիռը, շարունակի իրագործել դատավճիռը։ Կա այդպիսի պարտավորվածություն, դե եթե կա եւ իր մոդել կարող է ներում շնորհել առավելագույնը կամ նվազագույնը 25 տարով, ուրեմն ինքը խախտել է ինչ որ մի բան, ուրեմն ինքը ներքին օրենսդրությունն է խախտել, բայց միջազգային օրենսդրությունն է խախտել, այո, եւ խափել է իրեն փոխանցող պետությանը, բայց միջազգայինն էլ, որտեղ նրան դատապարտվածին տվել են ԵՀԾՄ դատապարտված։ Եթե դուք դա